Դուք դիտում եք առաջին լրատվական ողջույն, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Արցանց ռեժիմով անցկացված հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անվտանգության խորհրդի նիստին անդամ պետությունների ղեկավարներն էին ներկա, գլխավորում է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն իր խոսքում անդրադարձել է հետպատերազմական իրավիճակին, իրականացվող քայլերին, Ռուսաստանի օգնությամբ իրականացվող գործողություններին, հրադադարի մասին հայտարարության կազմմանը։ Հայկական կողմի համար անհետաձգելի եգերիների և աճյունների փոխանակման հարցը ՀԱՊԿ կգտնաժողովում հայտարել է Հայաստանի վարչապետը։ Անդրադառնալով 1.5 ամիս Ղարաբաղում շարունակված պատերազմին, վարչապետ Փաշինյանը երախտիկի խոսքերը հնչեցրել Վլադիմիր Պուտինի հասցեին։ Տաղավարում միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի ասոցացված փորձագետ Արտաշես Խալաթյանն է։ Բարև ձեզ։ Պարոն Խալաթյան, ես նաև մեջբերեմ Ռուսաստանի Դաշնության նախագահին, ով ի պատասխան վարչապետ Փաշինյանի արձանագրել է, որ հայկական կողմը ծանր ժամանակներ է ապրում, իսկ կայացված որոշումը մեծ տղամարդկություն էր պահանջում և ունի նաև մեծ պատասխանատվություն, ռուսական կողմը պատրաստ է և անում է հնարավորը հայ ժողովրդին ու Հայաստանին անհրաժեշտ օգնության տրամադրման համար և աջակցում վարչապետ Փաշինյանին ու նրա թիմին։ Ի դեպ նաև նշեմ, որ Պուտինը նշեց, որ աջակցում են վարչապետին, մասնավորապես ամսի 9-ի երեկոյան ստորագրված այդ համաձայնագրի դրույթները կյանքի կոչելու մասով։ Կխնդրեմ ընդհանուր հա ձեր մեկնաբանությունները։ Ռուսական կոպիտ ասած, հա, այսպես ասենք, Հայաստանի գործող իշխանությունները ռուսական կողմին անհրաժեշտ են, որպեսզի լեգիտիմացվի ամսի 9-ի փաստաթուղթը։ Նախ սկսենք ՀԱՊԿ-ից, այսօրվա նաև ՀԱՊԿ գագաթնաժողովը եւս մեկ անգամ ցույց տվեց եւ այն պոլեմիկան, որը որ ծավալվեց Նիկոլ Փաշինյանի եւ Վլադիմիր Պուտինի միջեւ, ի ցույց դրեց այդ կազմակերպության գոնե Հայաստանի համար ողջ սնանկությունը, ՀԱՊԿ-ը անգամ կարելի է անվանել ոչ թե հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն, այլ հավաքական անպատասխանատվության կազմակերպություն, պետությունների կազմակերպություն, որովհետև ըստ էության պատերազմի ընթացքում ի ցույց դրվեց այն, ինչ մենք գիտեինք փաստացի, որ որևէ երկիր ՀԱՊԿ-ում չունի Հայաստանի հետ որևէ շահերի համընկնում եւ անգամ որպես գերազանցապես թուրքալեզու պետությունների համախումբ այդ կազմակերպությունը ավելի շատ իբնը պետք է աջակցի Ադրբեջանի կամ գոնե պահպանի Ադրբեջանի համար դրական չեզոքություն, չնայած որ Հայաստանը հանդիսանում է այդ կազմակերպության անդամ եւ այդ կազմակերպության հիմնադիր փաստաթղթերով այդ պետությունները պարտավոր են առավազը քաղաքական մակարդակում աջակցել այն պետությանը իրենց կազմակերպության անդամ, որի նկատմամբ ագրեսիա է կիրառվել։ Իսկ այն, որ անգամ այդ ագրեսիան առնչվել է Հայաստանի սուվերեն սահմաններին, դա էլ բոլորս գիտենք։ Այսինքն այն անգամ արդարացումը, որ պատերազմը վերաբերել է միայն ճանաչված Արցախին, եւս իր տակ որևէ հիմնավորում չունի, գոնե պատերազմի հետագա ծավալման ընթացքում այն հաճախակի արդեն անցնում էր ագրեսիայի Հայաստանի սահմանների նկատմամբ։ Այսինքն դրանով իսկ թերևս հետպատերազմյան շրջանում Հայաստանը պետք է այդպիսով պետք է սկսի նաև վերանայել իր անվտանգային ռազմավարությունը եւ իրերը կոչի իրենց անուններով, եթե մեր ռազմական եւ ռազմավարական դաշնակիցը Ռուսաստանն է, ապա տարբեր բուտաֆորիկ կազմակերպություններին Հայաստանի անդամակցությունը բացարձակապես որևէ արժեք, արժևորում և նշանակություն չունի։ Բայց եթե մինչև պատերազմը Հայաստանի վիճակի չէր վերանայելու իր ռազմավարական առաջնահերթությունները կամ անվտանգային նախապատվությունները, պատերազմից հետո ինչպես է դա անելու։ Դա ոչ թե վերանայում է, այլ պարզապես հստակ ամրագրումն է, որ մենք այո ունենք ռազմական եւ ռազմավարական դաշնակցային հարաբերություններ Ռուսաստանի հետ եւ մեզ ավելորդ բալաստային կազմակերպություններ պետք չեն, հատկապես այն պարագայում, երբ մենք ըստ էության ուրեմն ունենք այսօր Թուրքիայի էքսպանսիոնիստական քաղաքականություն, մեծ թուրանի հավակնություններ, իսկ այդ մեծ թուրանի հնարավոր ուրեմն աջակից պետությունների մի զգալի մասը փաստորեն գտնվում են ՀԱՊԿ-ում, եւ շատ հնարավոր է, որ ապագայում մենք այնպիսի, չգիտեմ,
այսպես ասենք, հնարավոր ռազմավարական փոփոխությունների ականատես լինենք, երբ հապկը սկսի ավելի ու ավելի սպասարկել Թուրքիայի եւ Ադրբեջանի հավակնությունները։ Հիշենք, թե կուս Ղազախստանի նախագահը այն հայտնի խոսքը ուղղված Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին, երբ փաստորեն հապկի անդամ չհանդիսացող Ադրբեջանի նախագահի նամակն էին ընթերցում եւ փորձում էին փաստացի լոբինգ անել Ադրբեջանի օգտին, դա հապկի մասով։ Ինչ վերաբերում է կոնկրետ այսօրվա պոլեմիկային, որ ծավալվեց Պուտինի եւ Փաշինյանի միջեւ, կարող ենք առվազն արձանագրել, որ Ռուսաստանին այսօր բացարձակապես ձեռնտու չէ անիշխանություն Հայաստանում, քանի որ Ռուսաստանի համար բացարձակապես պատկերացնելից չէ, թե ովքեր կգան Փաշինյանից հետո, քանի որ այսօր ուրեմն ազատության հրապարակում ուրեմն Փաշինյանի հրաժարականը պահանջող ուժերը առավելապես հանդես են գալիս պոպուլիստական եւ այսպես ասենք սևդոհայրենասիրական, հա, կոչերով, որոնք որ իրենց ուրեմն չունեն ռազմավարական անհրաժեշտ խորություն, որպեսզի պատկերացնելի լինեն Ռուսաստանի համար, թե ինչ են պատրաստում անել այն ուժերը, որոնք կգան իշխանության Փաշինյանից հետո, այսինքն իսկ ինչ պետք է անեն, դե համենայն դեպս այդ ուժերի ուրեմն հավաքական, այսպես ասենք, տեսակետը որևէ մեկի համար պարզ չէ, այսինքն հեռացնել պարզապես Փաշինյանին եւ որևէ կերպ չարտահայտվել հետագա, հա, այս նաեւ հետպատերազմյան շրջանում իրենց պատկերացումների մասին, իհարկե ոչ միայն Ռուսաստանի, այլև ընդհանրապես մնացած նաեւ ուժային կենտրոնների համար որոշակի ռիսկ է իր մեջ պարունակում, այսինքն երբ դու չգիտես քո դաշնակիցը կամ քո գործընկերը, որը որ հավակնում է իշխանապողությունից հետո գալ իշխանության, ինչ պատկերացումներ ունի, շատ ավելի հեշտ է աշխատել այն վարչակազմի հետ, որի հնարավոր մոտեցումները, քայլերը քեզ համար ավելի, այսպես ասենք, հեշտ է ուրեմն կանխատեսել։ Տվյալ պարագայում նաև պետք է հաշվի առնել, որ եւ հատկապես եւ Ռուսաստանը եւ ուրեմն Կովկասյան տարածաշրջանում հետ անկախական շրջանում իրենց շահերն ունեցող պետությունները առերեսվել են նույն ուրեմն Գամսախուրդիայի ֆենոմենին Վրաստանում կամ ուրեմն LGB-ի ֆենոմենին Ադրբեջանում, երբ ազգայնական ուժերը, որոնք որ եկան իշխանության զուտ պոպուլիստական լոզունգներով, բերեցին ավելի շատ այդ երկրների կազմակերպմանը, քան որևէ դրական, հա, ուրեմն արդյունքի։ Հիշենք, թե կուս այդ Վրաստանում Գամսախուրդիայի այդ ավանտյուրիստական քաղաքականության հետևանքով Վրաստանի տարածքային կորուստները հենց այդ ժամանակվանից սկսվեցին։ Այսինքն փաստացի մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը աջակցում է Նիկոլ Փաշինյանին այնքանով, որքանով դեռևս պետք է կայունացնել հետպատերազմյան իրավիճակը եւ թերևս կյանքի կոչել այս բազմաթիվ առումներով վիճահարույց հայտարարություն պայմանագիրը, հա, այսպես անգամ միջազգային իրավունքի տեսանկյունից ես կարող եմ ասել, որ բավականին տարակուսելի է այդ փաստաթղթի լեգիտիմությունը եւ ընդհանրապես դրա այն իմպլեմենտացման այդ ամբողջ ուրեմն կարգը, որովհետեւ մենք փաստորեն ներպետական որոշակի ընդհանցակարգեր կա, որ իմ համոզմամբ մենք անտեսել ենք արդեն իսկ, քանի որ դա պետք է անցներ այդ հայտարարությունը սահմանադրական դատարանով, քանի որ ինքը փաստացի միջազգային պարտավորությունները նախատեսում նաև Հայաստանի համար, հետո պետք է գնար ազգային ժողով եւ նոր, եթե դրական եզրակացություն ստանար սահմանադրական դատարանի կողմից, հետո գնար ազգային ժողով եւ ուրեմն միայն ազգային ժողովի վավերացումից հետո կարող էր կյանքի կոչվել, իսկ այսօր փաստորեն Ռուսաստանի համար շատ կարևոր է, որպեսզի այդ փաստաթղթի տարին եւ ոգուն որևէ բան չսպառնա, եւ դա է հենց նրա գլխավոր շարժառիթը։ Այս հիմա դժվար թե ընդհանցակարգերը որևէ մեկին հուզում են, քանի որ կողմերը ստացել են այն, իրենց պետք էր,
Դուք խոսեցիք հապկի մասին, նշեցիք, որ այն սնանք է, հա, կամ համենայն դեպս լավագույն վայրը չէ Հայաստանի համար, եւ այնտեղ անդամ պետությունները ավելի շուտ մեր հակառակորդների շահերը կսպասարկեն, քան մեր։ Այդ համաձայնագրով խոսվում է նաեւ ճանապարհների բացման, ապա շրջափակման մասին, խոսում էին տնտեսական կապեր, առևտուր եւ այլն, այսպես շարունակ։ Ռուսական զորքեր են տեղակայված Արցախում, խաղապահ առաքելություն են իրականացնում եւ այլն, Ադրբեջանում կա եւս մի հանրության շերտ, որը դժգոհ է ռուսական ներկայությունից։ Արդյոք կարող ենք մենք խոսել նաեւ ապագայում Ադրբեջանի հնարավոր անդամակցությանը ԵԱՏՄ-ին կամ դրա շահարկման մասին։ Չի բացառվում, ես կարծում եմ, որ այս ուրեմն պատերազմի արդյունքը եւ ընդհանրապես այդ փաստաթղթի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ դրա ամենագործուն կետերը հետևյալն են. Հայաստանի կողմից տարածքային զիջումներ Ադրբեջանին եւ ռուսական խաղաղապահների մուտք տարածաշրջան, դա էր լեյտմոտիվը այդ ամբողջ փաստաթղթի։ Մնացած դրույթները ես խորապես կասկածում եմ, որ ընդհանրապես գերիների բնականաբար վերադարձ, այդ օպերատիվ մասն էլ բնականաբար, այսինքն պատերազմի ուղղակի հետևանքների վերացում, գերիների փոխանակում, դիերի փոխանակում, մնացած դրույթները, ռազմաքաղաքական դրույթները, այսպես ասենք, նույն ապա շրջափակումը եւ այլն, ես խորապես կասկածում եմ, որ կյանքի կկոչվեն, որովհետեւ ըստ էության դրանք իրատեսական չեն, քանզի եթե դրանք իրատեսական չէին նախքան պատերազմը, երբ այդ կոնֆլիկտը զուտ մարդկային այս նոր սերնդի պատկերացումների մեջ ավելի այսպես մարման էր գնում, չնայած քարորյան եղավ, բայց բոլոր դեպքերում այդ մասշտաբային կոնֆլիկտի ուրեմն զգացումը, դրա ամբողջ բոլոր արավիրքների զգացումը գնալով ավելի մարում էր, որովհետև դա արդեն առաջին այդ մասշտաբային կոնֆլիկտից մեզ բաժանում է շուրջ 30 տարի։ Երբ դու գնում ես տարածաշրջանային խաղաղության, դա պետք է լինի ոչ թե եւս մեկ այսպես ուրեմն մասշտաբային համատարած կոնֆլիկտից հետո, այլ պետք է լինի առանց այդ կոնֆլիկտի։ Հետևաբար դու չես կարող խոսել ուրեմն ճանապարհների ապաշրջափակման մասին, երբ այսօր հայ եւ թուրք, հայ եւ ադրբեջանցի հասարակությունները ավելի քան բևեռացված են միմյանցից։ Այսինքն, երբ մենք տեսնում ենք մեր հայրենակիցների ուրեմն անդամահատված մարմիններ, երբ տեսնում ենք մեր հայրենակիցների նկատմամբ ադրբեջանցի զինյալների ուրեմն արժանապատվությունը նվաստացող վերաբերմունք, դրանից հետո ճանապարհների ապաշրջափակման մասին ես կարծում եմ խոսք լինել չի կարող։ Դրանք ընդհանրապես բարեր են, որովհետև եթե մենք խոսում ենք տնտեսական համագործակցության մասին, դրա համար նախևառաջ պետք է անվտանգ լինեն այդ ճանապարհները, որոնք պետք է ապաշարժապակեն։ Իսկ մենք տեսանք, որ մարդիկ են անհետ կորում, անգամ Լաչինի միջանցքում ռուս սահմանապահների ուրեմն հայտնվելուց հետո մենք տեսնում ենք հայերի գերեզմանների պղծում եւ Ռուսաստանի ուրեմն արտգործնախարարության խոսնակի անհոդաբաշխ բացատրություններ, այսինքն կարծես Ռուսաստանը երաշխավոր լինելով այս համաձայնագրի կատարման, փաստացի իրեն, այսպես ասենք, անմիջականորեն իր շահերի հետ չառնչվող հարցերով շարունակում է չեզոքություն պահպանել։ Ըստ էության մենք անվտանգության որևէ ուրեմն երաշխիք այսօր չունենք Ադրբեջանի անգամ հնարավոր հետագա ագրեսիայից, բացի ռուս խաղաղապաները, եւ այս պարագայում խոսել տարածաշրջանի ուրեմն հաղորդակցության ապաշրջափակման մասին, դա նշանակում է հակասել հենց ռուս խաղաղապաների ներկայության նպատակին, եթե ամեն ինչ այդքան լավ է, ում են պետք ռուս խաղաղապանները։ Դրա համար ես կարծում եմ, որ խորապես կասկածում եմ, որ այդ ուրեմն դրույթները երբևէ կյանքի կկոչվեն։ Այն դրույթները, որոնք որ կարող են կյանքի կոչվել, արդեն իսկ շուտով նաև կավարտվի, ես կարծում եմ, այդ գերիների եւ դիակների փոխանակումը, եւ այդքանով մենք ուրեմն այս փաստաթուղթը իրեն կսպառի։ Տպավորություն է, որ ամեն ինչ Հայաստանի փոխարեն որոշվել է, հա։ Ես կարծում եմ, այո։ Հայաստանի անելիքը ո՞րն է։ Հայաստանի անելիքը այս պահին, ես կարծում եմ, հաշվի առնելով անկախ, իհարկե մենք
բնականաբար պետք է ելնենք այն իրողություններից, որոնք կան, եւ իհարկե մենք ընդունում ենք, որ այս փաստաթուղթը լուրջ լեգիտիմության խնդիրներ ունի, այդ ամենը իհարկե չմոռանալով հանդերձ, նաեւ Արցախի ուրեմն որոշակի ուրեմն տարածքների հենց օկուպացումը բուն Արցախի հանրապետության Ադրբեջանի կողմից, դա ամբողջը մտապահելով, իհարկե չմոռանալով, պետք է ելնել այն իրողություններից, որոնք կան մեզ համար, հիմա շատ կարևոր պետք է լինի Արցախի անկախության ճանաչումը, միջազգային ճանաչումը, այն տարածքներում, որոնք որ փաստացի մեր իրավասության ներքո են, եւ ըստ էության դիվանագիտական ճանապարհով հասնել նրան, որ գոնե միջազգային փաստաթղթերում ամրագրվի Արցախի նու Շուշիի, Հադրութի շրջանների օկուպացումը Ադրբեջանի կողմից, եթե մենք տեսանելի ապագայում անգամ չհասնենք դրանց դեօկուպացիային եւ վերադարձին մե Արցախի իրավասության ներքո, գոնե դա պետք է մենք ունենանք որպես, այո, չմոռանանք, որ 30 տարի Ադրբեջանը այդ իրավական թղթածրարը հավաքում էր, նույն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերը իր գրավյալ շրջանների վերադարձի մասին, եւ ինքը հասավ փաստացի, նաեւ այդ փաստաթղթերի ներքո փաստացի ինքը պատերազմի քարտբլանշ ստացավ, քանի որ մեր դիվանագիտությունը իզորը չեղավ այդ փաստաթղթերի բովանդակության հարցում պրոհայկական ձևակերպումներ ունենալ։ Այսօր մենք պետք է գոնե այդ թղթածրարը հավաքենք, ապագայում ունենալով մեր աչքի առաջ լղիմի, նախկին լղիմի տարածքում Արցախի հանրապետության լիարժեք ուրեմն ձևավորումը, բայց նախքան դա մենք, այո, մենք պետք է ունենանք մեր աչքի առաջ Արցախի անկախության ճանաչումը, միջազգային ճանաչումը, ինչու՞ չէ, նաև պետք է համագործակցելով հատկապես ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահ պետություններից, հատկապես Ռուսաստանից բացի, նաև հատկապես Ֆրանսիայի իր վերջին էս սենատի բանաձևից հետո եւ ԱՄՆ-ի հետ, նաեւ Հայաստանը ճանաչի ինչու՞ չէ Արցախի անկախությունը, եւ երկրորդը, ահա, եւ երկրորդը նաեւ հասնել նրան, որ մենք ունենանք տնտեսական ուղղակի ներդրումներ կամ թեկուզ մարդասիրական մեծածավալ օգնություն, որպեսզի Հայաստանը կարողանա իր փաստորեն քայքայված տնտեսությունը, իսկ մեր տնտեսությունը մեծապես տուժել է այս պատերազմի արդյունքում, որպեսզի կարողանա տնտեսությունը վերականգնի եւ զարգացման ուղի դուրս գա։ Եթե կուզեք, աշխարհը պետք է փողով հատուցի Հայաստանին, մի քիչ կոպիտ եմ ասում, այս բոլոր զրկանքների համար, որ աշխարհաքաղաքական տարաբնույթ խաղերի ու խարդավանքների արդյունքում ուրեմն այդ զրկանքները Հայաստանը կրեց Արցախի հետ միասին եւ շարունակում է կրել։ Արցախի անկախության ճանաչման վրա փոքրինչ կանգառնենք, հա, հիմա արդյոք ստեղծվել են միջազգային ավելի բարենպաստ պայմաններ դրա համար, դրա մասին իր հարցում խոսում էր վարչապետ Փաշինյանը, որոնք են դրանք, եւ Ֆրանսիայի սենատի բանաձևը, որ հիշեցիք, Լեռնային Ղարաբաղի ճանաչման անհրաժեշտության մասին էր, հա, այն։ Ինչ է տալիս, եթե հիմա սկսում օրինակ Հայաստանը ճանաչում է Արցախի անկախություն։ Ուրեմն պարադոքսալ է, բայց այո, այսօր Արցախի միջազգային անկախության միջազգային ճանաչման համար շատ ավելի բարենպաստ նախադրյալներ են ստեղծվել, քանի որ նախկինում, երբ հայկական դիվանագիտությունը փորձում էր ներկայացնել Ադրբեջանի կազմում Արցախի գոյության անհնարինությունը եւ ներկայացնում էր դրա փաստարկները, նույն 2016 թվականից սկսած Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից առաջադրված եւ փաստորեն գնալով միսուարյուն ստացող այդ անջատում հանում փրկության կոնցեպտը, որը հանուն ճշմարտության պետք է ասել, որ նախկինում եւս մեր դիվանագիտությունը պետք է կարչեր այդ կոնցեպտից, այլ չէր արել, որ փաստորեն Արցախի ժողովրդի նկատմամբ ֆիզիկական բնաջնջման վտանգի առկայության պայմաններում հնարավոր չէ խոսել Արցախի ժողովրդի բնականոն զարգացման մասին Ադրբեջանի կազմում, ուրեմն այս ամենը ցցուն կերպով դրսևորվեց այս պատերազմի ընթացքում, այսինքն Ադրբեջանի ռազմական ագրեսիան ուրեմն Արցախի ժողովրդի նկատմամբ, Արցախի պատմամշակութային ժառանգության նկատմամբ բարբարոսական վերաբերմունքը, հայ արցախահայ նաև ուրեմն գերիների նկատմամբ միջազգային իրավունքի բոլոր նորմերը խախտող վերաբերմունքը, փաստորեն այս ամենը ցույց է տալիս, որ Արցախը չի կարող, Արցախի ժողովուրդը չի կարող ապրել Ադրբեջանի կազմում եւ չի կարող իր բնականոն զարգացումը ապահովել Ադրբեջանի կազմում, այսինքն դրանով իսկ եւս մեկ անգամ հաստատվում է, որ Արցախի ինքնորոշման իրավունքը, իրավունքի խնդիրը
ծակել է հենց այս պատճառով եւ Սումգայիթյան եւ մյուս ջարդերը հետագայում Ադրբեջանի կողմից իրիսկ նախկին, այսպես ասենք, պրովինցիայի նկատմամբ այդ ամբողջ վայրագությունները, բոլոր վայրագությունները, որոնք տեղի ունեցան առաջին Արցախյան պատերազմի ժամանակ, քառորյա պատերազմի ժամանակ եւ Արցախի երրորդ պատերազմի ժամանակ, Արցախյան երրորդ պատերազմի ժամանակ, փաստորեն ի ցույց են դնում Ադրբեջանի ղեկավարության այդ բոլոր հավաստիացումների սնանկությունը, որ Արցախի հայությունը իր կազմում ոչինչ չի սպառնում։ Փաստորեն այսօր այո, միջազգային հանրությունը շատ ավելի հակված է ճանաչել Արցախի անկախությունը, քանի որ սա արդեն այդ անկախության պահանջը լոգ դիվանագիտական սեթևետանք կամ լոգ դատարկ խոսքեր չեն։ Իրենք համոզվեցին դրանում եւ ես կարծում եմ, որ եթե մենք հիմա այս անգամ էլ պրոակտիվ չգտնվենք այս Արցախի ճանաչման հարցում, ապա դա արդեն գերազանցապես մեր ճակատագրական սխալը կլինի, որտեղ բոլոր միջազգային նախադրյալները դրա համար կան եւ նաեւ պետք է նշել, որ Արցախի ճանաչումը Հայաստանի կողմից այսօր չի կարող որևէ կերպ հանդիմանանքի արժանանալ, այսպես ասենք, կամ հակազդեցության միջազգային հանրության կողմից, որտեղ ինչն էր այդ ճանաչման հիմքում ընկած իմ խորին համոզմամբ էլի բավականին խոցելի հիմնավորումը, որ եթե ընդանում են բանակցություններ, եթե դու ճանաչում ես Արցախի անկախությունը, քեզ բանակցելու ոչինչ չի մնում, թեև ես խորապես դրա այդ համաձայն չեմ, որովհետև առնվազն այդ 7 ուրեմն անվտանգության գոտի հանցեցող 7 տարածքների պատկանելության Արցախի եւ Ադրբեջանի սահմանների ճշգրտման հարցերը միշտ էլ բանակցելու ենթակա հարցեր էին, այսինքն դա էլ է շատ թույլ արգումենտ, բայց ինչևէ այդպես էր զարգանում էր դիվանագիտությունը Արցախի հարցում։ Այսօր, քանի որ արդեն իսկ պատերազմը, այսինքն այն վատթարագույն սցենարը, որը որից մենք փորձում էինք դրանով խուսափել Արցախը չճանաչելով, այլևս իրողություն է, այդ ամբողջ արհավիրքը թափվել է Հայաստանի եւ Արցախի գլխին, այլևս որևէ կաշկանդող հանգամանք չի մնացել մեզ համար, մենք կորցրել ենք այդ 7 տարածքները այսօր, այսինքն այդ հարցել է փաստացի Ադրբեջանը ռազմական ճանապարհով լուծել է, եւ այլևս մեզ ոչ մի կաշկանդող հանգամանք չի մնում բանակցային գործընթացում այն հատվածը, որը արդեն բուն Արցախի եւ Հայաստանի շահերին է վերաբերում, մեզ այլևս ոչ մի կաշկանդող բան չի մնում Արցախը ճանաչելու հարցում, եւ եթե Ադրբեջանը դրանից հետո պետք է ենթադրաբար ասում են, որ ագրեսիա կիրառի Հայաստանի նկատմամբ, այդ դեպքում մենք կարող ենք բարձրացնել հետևյալ հարցը. Եթե մենք կարծում ենք, որ Ադրբեջանը պետք է անարգել հարցակվի Ադրբեջանի վրա, ուրեմն մենք կասկածի տակ ենք առնում Ռուսաստանի դաշնակցային դերը։ Եթե մենք ընդունում ենք, որ կա խաղաղապահ կոնտինգենտ Արցախում, Վլադիմիր Պուտինը անձամբ ասել է, որ լայնամասշտաբ ագրեսիայի պարագայում Հայաստանի նկատմամբ կգործի Հայաստանի եւ Ռուսաստանի միջև ուրեմն համապատասխան պայմանագիրը, եթե մենք վախենում ենք արտաքին ագրեսիայից, ուրեմն նշանակում է մենք ինչ է լուրջ չենք ընդունում Ռուսաստանի ամենաբարձր մակարդակով արված պաշտոնական հավաստիացումները, այսինքն մենք եթե ուզում ենք էլ ավելի հակասական տպավորություն թողնենք միջազգային հանրության վրա եւ ինքներս չենք ճանաչելու Արցախը նաեւ հետայսու, ուրեմն փաստորեն մենք կարող ենք ասել, որ դիվանագիտական առումով մենք խորագույն ճգնաժամի մեջ ենք, որտեղ այսօր այո մենք որևէ բան մեզ պետք է չկաշկանդի Արցախի անկախության ճանաչման հարցում, եւ դա նաեւ չի հակասի Ռուսաստանի խաղաղապահ կոնտինգենտի այնտեղ լինելու նաեւ հիմնավորումներին, այսինքն մենք որևէ մեր արտաքին գործընկերոջ կամ դաշնակցի շահերին դրանով չենք հարվածում։ Վստահ եմ այս ձեր բարձրացրած դիտարկումները հարցերը մենք հնարավորություն կունենք նաև ուղղելու իշխանության ներկայացուցիչներին։ Շնորհակալ եմ զրույցի ձեր դիտարկումների համար։ Տաղավարում միջազգային և անվտանգության հարցերի Հայկական ինստիտուտի ասոցացված փորձագետ Արտաշես Խալաթյանն էր։ Շարունակեք հետևել առաջին լրատվականին։